Ամենտարի օգոստոս ամսին հոգևոր մշակութային տարբեր տեղերից, հատկապես մեր մարզի տարբեր տեղերից մեր երիտասարդներն էին հավաքվում, Ալբերտը իրենց հետ էր միշտ, մշտապես վարվրուն, բայց միևնույն ժամանակ շատ խոնար երիտասարդեր, հիմա մեր ամբողջ այս պատերազմի խորհրդանի սիմվոլներից մեկն է դարձել։ Եվ այսպես է, յուրաքանչյուրը մի սխրանքի պատմություն ունի։ Եվ ամենամեծ հանցանքը, որ գործված է, այդ սխրանքի պատմությունները թաքցված են մեզանից, փոխանցված չեն մեզ։ Մենք նույնիսկ չգիտենք մեր նահատակների ճիշտ թիվը, լինի դա Արցախում, լինի դա Ջերմուկում, լինի Վարդենիսում, որևէ ճակատամարտի կամ պատերազմի ժամանակով։ Ինչով եք պայմանավորվում, որպեսզի հերոսները լինեն, որպեսզի հերոսները փայլակջան լինեն հարկատունները, եւ իրական սխրանքը, հերոսությունը մասը չկազմի հասարակության, հասարակությունը այլ կերպ սկսի մտածել, իրենից վեր այլևս չմտածի, երազներ չունենա, իղձեր չունենա, ինչպես մեր պստի գյուրան էր ասում, նույնանալու պատմություն չունենա, հաղթանակներ չունենա ի վերջո, կենցաղով ապրի սովորական, աշխար գալու և աշխարից հեռանալու պատմությամբ այդ սահմանապակ տիրույթում։ Մենք ինչքան ունենք էստեղ, տղաներից ո՞ր մեկի մասին գիտենք գործած սխրանքներով, գրեթե ոչ մեկի։ Բայց միթե այս մարդիկ այդպեսին չեն եղել, մենք նույնիսկ թիվը չգիտենք մեր նահատակները, ով է հիշում ես որ օրինակ Ջերմուկ, Վարդենիս, Սյունիքում մեր զոհված տղաները, դեռ անուն առ անուն չեմ ասում, որը պարտավոր ենք իմանալու, հավաքական թվով նույնիսկ չգիտենք, այսօր ինչքան մարմիններ ունենք ուղղակիորեն մնացել են թշնամու տիրապետության ներքո։ Եվ դա կտրել հասարակությունը մարդուն ընդհանրապես իր հերոսության իրական արժեքը, սխրանքի իրական արժեք գնահատել։ Մենք ինչպես ենք մեծացել, անուններով ենք մեծացել, հերոսների անուններով, սխրանքներով, պատմություններով, հիմա ում գիտենք, ինչպես գիտենք։ Եվ դեռ նորից եմ կրկնում, որովհետև արժեքային փոփոխությունը կամ ցանկանալը կատարել այն է, որ ոչ թե ընծայողը, նվիրաբերողը, սխրան գործողը դառնա իրական հերոս, այլ սպառողը, ոչնչացնողը, քանդողը, ավիրողը, հանձնողը, սա ընկալվի որպես հերոս, այլապես այդ համեմատության մեջ այսօրվա իրենց գոյության և մեր տղաների գործածը, այդտեղ համեմատության եզր չկա, պետք է ոչ թե գնալ իրենց հավասարվելու, այլ իրենց բերելու, իջեցնելու, հավասարեցնելու այսօրվա արժեքներն, այդ ձգտումը մղումն ունի։ Սրբազան, երբ նախորդ տարի այս ժամանակահատվածում Արցախում պատերազմ էր, տեղահանություն էր, ուղիղ մեկ տարի հետո իշխանությունը այդ իրադարձությունները մեկնաբանելով ասում էր, որ զոհասեղանին Հայաստանի անկախություն ներդրած, ու իրենք Հայաստանի անկախությունն են փրկել հենց այդ օրը, չպաշտպանելով Արցախը։ Փայլակ ջան, երբեմն արտահայտություններ կան, որոնց նույնիսկ մարդկային միտքը բոլոր առումներով տկարանում է ոչ միայն վերելուծել, այլ նաև արձագանքել, դավաճանի և ուրացողի համար այլ կերպ չէր կարող լինել։ Արցախը մեր հայրենիքն է և նվաճված հայրենիքն է, վերանվաճված ավելի ճիշտ հայրենիքն է։ Արցախն է հիմք եղել Հայաստանի Հանրապետության, նաև
զրահը Հայաստանի Հանրապետության անկախության պաշտպանության։ Անկախությունը միայն թղթի վրա գրված կամ հեռուստացույցի առջև հողկապը կապելով բարբաջանքով չի։ Անկախությունը կյանքը, արյունը, քրտինքը, աշխատանքը, տառապանքը, մաքարումը և այդ բոլորը ամփոփված անբաժանելիորեն կապված է Արցախի հետ, կապված է Հայաստանի հետ։ Եվ ես չեմ բաժանում մայր հայրենիքի հետ ամբողջության մեջ։ Եթե Արցախը չէր մեր կյանքի հիմքը, անկախության հիմքը, զրահը, զրահա բաճկոնը, Վահանը, մեր ինքնության կարևորագույն սյուներից մեկը, իր ամբողջության մեջ ոչ միայն որպես հողատարածք, որպես ինքնություն, որպես գոյություն, որպես պայքար, ինչ գործ ունեին որ մեր տղաները նահատակվելու, ինչի համար նահատակվեցին հետևաբար, որ ինչ անեն, այս կյանքերը ինչու են դրվել զոհասեղանին, իրենք չեն գիտակցել դրա մասին, չեն հասկացել, դա թե խապել են իրենց։ Եվ բոլոր նրանք, ովքեր կասեն, որ ամսի 19-ը, սեպտեմբեր 19-ը, լսում են, որ ասում են այդպիսի ձայներ են հնչում, Հայաստանի Հանրապետության իրական անկախության օրն է, իմտի ունենալով Արցախի տեղահանումը և հանձնումը թշնամուն, նրանք պարզ մեկ բառ կա, շատ գեղեցիկ, ուրացողներ են և դավաճաններ։ Այդ հացը իրենց պետք է կուրացնի, կուրացնի ուղղակի, երբ մի պահ հետ են նայում և վստահ եմ հետ չեմ ուզում նայել, իրենք են եղել, չէ, Արցախում, թե պարողը, թե երկողը, թե ցաղտկողը, թե աղդամ իրենց հայրենիք համարողը, թե օգտվողը բոլոր առուններով։ Եվ հիմա երբ այդպես ասում են, նշանակում, որ մարդը կուրացող է, կամ այն ժամանակ են խապել, կամ հիմա են ուրանում։ Սրբազան, մի քիչ տեղը չի բացարձնեմ, ինչ խնդիրներ առաջացան սրբազան շարժման և ԱԺԲ-ի միջև, որ դաշխարեցին համակրությունը։ Ոչ մի խնդիր, բացարձնեմ աշխարհակաղակական հայացքներով է։ Չէ, մենք չենք խոսել միասին։ Ուղղակի տենց հայտարարել են, որ դադարեցնում են։ Հայտարարել են, դադարեցնում են, մենք միասին ճանապարհ ենք անցել, ես շատ գնահատում եմ այդ ճանապարհը, մեր պայքարի գույներից մեկը պակասեց այս պահին, բայց ես վստահ եմ, որ իրենք նաև ճիշտ կգնահատեն այս պայքարի կամ շարժման բովանդակությունը, որովհետև սա որևէ մեկը որևէ կուսակցությունից չի բաժանվում կամ համագործակցությունը կտրում այդ կուսակցությունից կամ կազմակերպությունից, սա ընդհանրական շարժում է, ընդհանրական պայքար, ինչպես ասել եմ, անգույն բոլոր գույներով, մեկ դրոշակով բոլոր դրոշները խոնարված այդ մեկ դրոշակի առջև, և այդ մեկ դրոշակը մեր եռագույնն է, իրենց որոշումն է, բայց ես վստահ եմ, որ այդտեղ ոչ մի խզում, թշնամություն, գաղափարական խորը, ինչ ասեմ, բաժանում գոյություն չունի, սա ընդհանուր շարժում է պայքարը, որ պահին կուզեն կմիանան, որ պահին կուզեն դուրս կգան, բոլորը թե անհատապես, թե հավաքական իմաստով, որպես կազմակերպություն, իրենք են որոշում, սա բոլորի պայքարն է, անխտիր, ինչ որ պահի կգնահատեն, շատ լավ, մենք ճանապարհ ենք անցել, շնորհակալություն։